Ձեր կարծիքով ինչ բացահայտումներ կանի Հովիկ Աղազարյանը եւ արդյոք դրանք կվախեցնեն Փաշինյանին։ Ուր էր նենց վախեցնեին, որ ես իմանամ։ Հա, դժվար թե որ մեկը որ մեկից վախենա։ Չէ, ոչ մի բանից էլ Փաշինյանը չի վախենա կյանքում։ Չեմ կարա պատասխանեմ։ Մենակ մի բան գիտեմ, որ լավ բան չի սպասվում։ Չեմ ճանաչում Հովիկ Աղազարյանին, ճիշտն ասած։ Պատգամավոր Հովիկ Աղազարյանին Հա, չեմ, չէ, ճիշտն ասած, չէ։ Գիտեք, ինչ այդ բացահայտումները բոլոր դեպքում իրենց գործն է, բայց ինչ վախեցնել Փաշինյանին, դա ինչ ասեմ։ Փաշինյանը ամբողջ վախեցած է ընդհանրապես իր քաղաքականությամբ, թե արտաքին ներքին քաղաքականությամբ, բայց ինչ վերաբերում է, որ իր թիմի ներկայացուցիչն ձևի դաժան բաներով արդեն սպառնում է, դա նորություն չի։ Դա նույն բանը ինչ որ մեր հայ ազգին է սպառնում, իր ինչ ասեմ, որ անկարող քաղաքականության պատճառով հիմա մենք բոլորս տուժում ենք։ Նույնն էլ ինքն է տուժում։ Բոլոր դեպքում պետք է լինի սիրու հանդուրժողականություն, ոնց որ ինքն էլ իր քարոզչության հիմնական թեզը որ շահեց, բայց դրանից հետո սկսեց ավելի անհիմն, անօրինական գործողություններ մեր ազգի նկատմամբ կարելի ասել, որտեղ արդեն մեր համբերության բաժակը լցվել է, չի կարելի արդեն մի ժամանակ պաշտպանել ենք իրեն։ Այն ժամանակ տալով մի քանի ամիս կամ մի 6 ամիս, բայց դրանից հետո նա պետք է հրաժարական տա։ Չտվեց, ու մինչև հիմա պետք է հրաժարական տա։ Դա եթե պատվով հրաժարական տա, դա ավելի բարձր պատվով է, քան թե ձև անպատիվ մեզ ամբողջ ազգին ստորացնելով ու մսեմացնելով։